Պարոն Սաֆարյան, երեկ Ռուսաստանի դեսպանության խորհրդական դեսպանորդ Մաքսիմ Սելեզնյովը հայտարել է, որ ռուս խաղապահները ոչ մի սանտիմետր չեն տեղաշարժվի Լաչինի գործողմիջանցքից, քանի դեռ նոր ճանապարհը չի շահագործվել։ Մինչդեռ Արցախի տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Հայկ Խանումյանը գործող ճանապարհի վրա ընկած համայնքների Բերձորի, Աղավնոյ և Սուսի բնակիչներին ասել է, որ օգոստոսի 25-ից հետո ռուսական զորքը այդ տարածքում չի լինելու, ուստի անհրաժեշտ է մինչև ամսվա վերջ լքել տները։ Ըստ ձեզ ինչով է պայմանավորված այս կտրուկ փոփոխությունը։ Ընդհանուր առմամբ Ռուսաստանի խաղապահ կոնտինգենտի պահվածքը բավականին շատ դրվագներով բացատրության կարիք ունի, թերևս պատահական չէր, որ փառուխի և քարագլխի դեպքերից անմիջապես հետո վարչապետ Նիկոլ Փաշինյանը թե Վլադիմիր Պուտինի հետ հեռախոսազրույցում, թե նաև հանդիպման ընթացքում բարձրացրել էր այդ հարցը, ըստ որում, եթե փարոխի դեպքում անհասկանալի էր մնացել, թե ինչու են հայկական Արցախի պաշտպանական ստորաբաժանումներին իջեցրել դիրքերից, որոնք հետո զբաղեցվեցին ադրբեջանցների կողմից և հրաժարվեցին ետ գնալ, ապա Լաչինի դեպքում բավականին կրկին շատ են տարօրինակությունները այլ առումով, ոչ այդ նույն առումով, բայց կրկին բավականին շատ են։ Նախ, երբ ընթերցում ենք նոյեմբերի 9-ի 10-ի Երակոմ հայտարարությունը, ապա 6-րդ կետը նշում է, որ 3 տարվա ընթացքում երթուղին է համաձայնեցվում, այսինքն երթուղու շինարարության մասին 3 տարվա մասին խոսք չկա։ Ես կարծում եմ, որ ընդհանուր առմամբ նոյեմբերի 9-ի հայտարարության տեքստը պատրաստվել է գերազանցապես ուրեմն Մոսկվայի կողմից, և այդտեղ ներառված ցանկացած դրույթ ուղղակիորեն կապ ունի իր ստրատեգիական նպատակների, հեռահար նպատակների հետ։ Օգոստոսի 2-ի 3-ի իրադարձություններին ուղիղ մեկ ամիս առաջ ամենադեպս Արցախի իշխանությունները նշել էին, որ բանակցություններ են ընթանում, հասկացել, որ բանակցություններ են ընթանում, և բանակցություններում հայկական կողմը ամեն ինչ անում է, որպեսի Աղավնոն և Բերձորը պահպանվեն։ Հարցը նաև, որ ինքը նույն Աղավնոն նոր երթուղու գոտուց գտնվում էր առնվազն 1300 մետրի վրա, այն ճանապարից, որը կառուցում է Ադրբեջանը, և ամենադեպս հայկական կողմը հասկանալի էր դարձվում իր այդ ուրեմն հայտարարություններով, որ բանակցություններ են ընթանում։ Օգոստոս 2-ի 3-ի իրադարձությունները և դրան հայկական կողմի ռեակցիաները ցույց տվեցին մի ֆենոմենալ բան, որ ըստ էության, եթե անգամ եղել են բանակցություններ, ապա այդ բանակցությունները ներգրաված չի եղել պաշտոնական Երևան, որքան էլ Երևանն է նոյեմբերի 9-ի 10-ի Երակոմ հայտարարության պաշտոնական կողմերից մեկը։ Ճիշտ հակառակը Վիտալի Բալասանյանի շուրջ տեղի ունեցածը, համենայն դեպս ֆիքսումը, որ նա ըստ էության որպես Արցախի անվտանգության խորհրդի քարտուղար ինչ-որ հարաբերությունների մեջ է եղել, և այդ հարաբերությունները վերաբերվել են Բերձորի հատվածին, ըստ որում նրան ֆիքսելով Աղավնոյ և Բերձորում ադրբեջանցի և ռուս զինվորականների հետ, համենայն դեպս թույլ են տալիս ասելու, որ ինչ-որ բանակցություններ են եղել, որոնց մաս է կազմել Արցախի իշխանությունը, կամ նրա ինչ-որ մի թև, միգուցե հենց նույն պարոն Բալասանյանը, և թե ինչ է պայմանավորվել, կամ ինչ են փորձել պայմանավորվել, ինչ է ստացվել, ինչ չի ստացվել, առայժմ դժվար է ասել, որովհետև պարոն Բալասանյանը ընդամենը բավարարվեց ժլատ տեղեկատվություն տալով, ստիպված հաստատելով իր մասնակցությունը այդ ամենին, բայց ոչ ավելին, թե ինչ չի հաջողվել կամ ինչ են բանակցել, ըստ որում առանց Երևանի մասնակցության, սա արդեն խնդրի մի կողմն է, որքան էլ Արցախի քաղաքական իշխանությունները ըստ էության հայտարարել էին, որ հայկական բնակչությունը պետք է լքի այդ բնակավայրերը, Ռուսաստանի այս հայտարարություն մի քանի վարկածի առիթ են տալիս։ Նախ առաջինը, որ ըստ էության չգիտես ինչու փորձարվեց այս ամբողջ իրավիճակը ստեղծել,
եւ փորձել իրավիճակի պատասխանատվությունը թողնել Հայաստանի իշխանությունների վրա։ Կարծում եմ դա չստացվեց, որովհետեւ սա այն դառն է, որտեղ տեքստերը կարդում են եւ Պատմովիչը, Բացատրովիչը, Քարոզովիչը, Համոզովիչը բոլորս ենք հասկանում, որ նոյեմբերի 9-ից հետո Լաչինում հայկական էֆեկտիվ վերահսկողություն անգամ գոյություն չունի։ Ինկատուրը Հայաստանի, որովհետև բոլոր Հայաստանի զինված ուժերի բոլոր ստորաբաժանումները նաև այդ հատվածից դուրս են բերված եւ նոյեմբերի 9-10-ի հայտարարությամբ այդ տարածքում, եթե որևէ մեկը ունի իրավասություն, ապա դա Ռուսաստանն է, Ռուսաստանի խաղապահ կոնտինգենտն է եւ այս կատարվածքով այնինչ կարող էր կատարվել այնտեղ, բնականաբար հնարավոր չէր լինի գործնականում գցել հայկական կողմերի վրա, անգամ արցախյան կողմի վրա։ Հայկական կողմը, ինչպես տեղյակ ենք, այս անհասկանալի իրավիճակից հետո, բնականաբար կանգնելով փաստի առաջ, երբ ըստ էության ռուսական կողմը որևէ կերպ չմեկնաբանեց Ադրբեջանի կողմից նոյեմբերի 9-ի հայտարարության խախտումը, այսինքն միակողմանիորեն երթուղի ընտրելը, այդ երթուղով ճանապարհ կառուցելը, հետո փաստի առաջ կանգնեցնելը առանց հայկական կողմի, այսպես ասած, ֆորմալ դե յուրե համաձայնության, հայկական կողմը սկսեց ուշացումով կառուցել ճանապարհի այն հատվածը, որը պետք է գնար եւ միանար ադրբեջանական կողմին։ Եվ ահա, երբ հայկական կողմը կանգնեցնում է փաստի առաջ, հայկական կողմը արդեն ստիպված կրկին առանց համաձայնեցման սկսում է Կորնիձորյան այդ հատվածի շինարարությունը, որպեսի միանա, հանկարծ Ռուսաստանի ուրեմն Պոդեսպանորդը հայտարարում է, որ իրենք որևէ սանտիմետր չեն հեռանա, ինչը լավ է, բայց բացատրության կարիք ունի։ Աղավ նոյեմբերում ժամկետներ են խախտվել, պայմանագրի ժամկետներ, ինչ պետք է անել, որպեսզի մենք խոսափենք հետագայում այլ պայմանավորվածություններ չխախտվել դեպքում, որը պիտի լինի հայկական։ Տավալիորեն նոյեմբերի 9-ի հայտարարությունը խախտվում է հենց առաջին իսկորից։ Եթե այդ հայտարարությունը չխախտվեր, ապա հայ ռազմագերիները կամ նրանց մի մասը Տակավին Բաքվի բերդերում չէր լինի։ Եվ ամբողջ ողբերգությունը գալիս է նրանից, որ ցավալիորեն Հայաստանի դիրքերի վրա ազդում են ոչ միայն պատերազմի արդյունքները, որոնք ամենևին Հայաստանի օգտին չեն եղել, եւ թուլությունը Հայաստանի որպես երկիր, խոսքի իշխանությունների մասին չէ, որովհետեւ միամտություն կլինի մտածել, թե եթե Հայաստանը այս պատերազմի այս իրողությունների դեպքում այլ ներկայացվածություն ունենար, Հայաստանի դիրքերը դրանից, բանակցային դիրքերը դրանից ավելանալու են, երկրի բանակցային դիրքերը պայմանավորված են ցավոք սրտի 44-օրյա պատերազմի արդյունքներով։ Եվ ցավալիորեն նաև Հայաստանի ռազմավարական դաշնակիցը, որտեղ հարաբերություններում նաև միջնորդ է հանդես գալիս, ըստ էության որևէ կերպ չի արձագանքում այդ խախտումներին, ավելի ճիշտ միայն արձանագրում է լավագույն դեպքում, ինչպես որ դա արեց Փարոխի դեպքում, ինչպես որ դա արեց այս Պերձորյան եւ Դրմբոնյան միջադեպերի շրջանում, բայց դրա արդյունքում թերևս խախտումները հրադադարի եւ չեն վերացվում գրեթե, եւ դրա պատասխանատուները, պատասխանատու կողմը, այսինքն խախտման պատասխանատու կողմը որևէ հաստիական գնահատանքի չի արժանանում, որևէ հետևանք չի առաջանում։ Միացյալ Նահանգները շարունակում է աշխատանքը հանուն Հայաստանի եւ Ադրբեջանի միջև համապարփակ եւ երկարաժամկետ խաղաղության հաստատման։ Այս մասին լրագրողների հետ զրույցում հայտարարել է Պետ դեպարտամենտի խոսնակ Ned Price-ը։ Նա նաեւ ընդգծել է, որ ԱՄՆ-ը շարունակում է հավատարիմ մնալ կողմերի հետ աշխատանքները շարունակելու իր հանձնառությանը եւ նշել, որ ինչպես երկողմ, այնպես էլ համախոհ գործընկերների հետ Եվրամիությունում, ինչպես նաեւ որպես ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ օգնելու երկրներին գտնել երկարաժամկետ համապարփակ խաղաղություն։ Մենք բարբերաբար լսում ենք Մինսկի խմբի վերականգնման, կարելի ասել, հայտարություններ, մոտ ապագայում սպասվում է, որ կվերականգնվի Մինսկի խմբը։ Ցավոք ոչ, որովհետև Մինսկի խմբի մասին որևէ մեկը չի խոսում, բոլորի խոսքում կա ընդհանրապես բանակցային գործընթացը վերականգնելու հարցը։ Եվ ցավալիորեն տեղից մինչև Ուկրաինայի պատերազմն էլ
այնպես չէր, որ Մինսկի խմբում ամեն ինչ նորմալ էր, այնպես չէ, որ բարձր մակարդակի համագործակցություն եւ համախոհություն կար կարգավորման տարբերակի շուրջ. Այժմ առավել քան փետրվարի 24-ից հետո, երբ ստեղության արևմուտք Միացյալ Նահանգներ Ռուսաստան հարաբերությունները ոչ միայն կարգավորման նշաններ ցույց չեն տալիս, այլ ճիշտ հակառակը անդունդի եւ անջրպետի խորացման մասին է, առնվազն ամերիկյան համանախագահությունը խոսում է իր կողմից այդ միջազգային մանդատի գործադրման համար, բայց դա էլ ունի իր խնդիրները, որովհետև Ռուսաստանը գործընթացը խոչընդոտելու մի քանի հնարավորություններ ունի եւ ուղղակիորեն անձամբ, եթե ցանկանա Միացյալ Նահանգներին պատժել եւ թույլ չտալ ներգրավվել Արցախյան խնդրով բանակցային խնդիրներում. Հիշում եք, Սերգեյ Լավրովը հայտարարեց, ըստ էության մեղքը գցեց արևմուտքի վրա եւ ասեց, նրանք է, որ չեն ուզում մեզ հետ համագործակցել, նրանք է, որ մեզ չեն զանգահարում, նրանք է, որ մեզ հետ որևէ բան չեն համաձայնեցնում. Եվ մյուս տարբերակը Ռուսաստանի համար, եթե ինքը չի ցանկանում դա անձավանել, ապա Ադրբեջանը, որտեղ Ռուսաստանը հրաշալի գիտի, որ Իլհամ Ալիևը կյանքի գնով գրեթե փորձում է դիմադրել թույլ չտալու համար Մինսկի խմբի մանդատի վերաակտիվացում, եւ այս առումով իհարկե ասել, թե ամերիկյան նախաձեռնությունը, որը արդեն 1.5 տարի է շարունակվում է, համենայն դեպս իրավիճակի կառավարման առումով այն էական է, բայց այն որևէ էական արդյունք դեռևս չի տալիս բանակցությունների վերսկսման հարցում. Ես նույնպես եմ կրկնում, պետք է հավանաբար նոր մտածումներ փորձել, ըստ որում դա ոչ միայն Հայաստանի իշխանությունների կողմից, այլ հենց նույն ամերիկյան համանախագահության, եվրոպական համանախագահության, որովհետև Հայաստանի եւ Արցախի համար օր առաջ կարևոր է միջազգային այդ մանդատի գոնե այս կամ այն չափով լիարժեք գործածումը, եւ ես գիտեմ իհարկե մենք Հայաստանը, հայկական կողմերը պիտի միջազգային կողմերին բացատրենք, որ սրա հետևանքները կարող են շատ ճակատագրական լինել Արցախի հայ բնակչության համար, որտեվ աստիճանաբար էտապ թույլ տալ գյուղ առ գյուղ կլանել, հետո կլանել նաև Լաչինի միջանցքը ստեղծել ուղղակի մահացու օղակ Արցախում ապրող բնակության համար, դրանց բխող հետևանքները, որոնք կարող են ազդել այն տեղ ապրող մարդկանց մոտիվացիաների, ուրեմն անվտանգության վրա, սա արդեն կարող է ուղղակի անդառնալ հետևանքներ ունենալ, հետևաբար պետք է շատ հստակ երևի պահանջներ դրվի Ալիևի առաջ, մանավանդ որպեսզի նա կամ ապացուցի, որ ինքը խաղ եղանակով խնդրի լուծման կողմնակից է, կամ եւ նստի բանակցային սեղանի շուրջ, կամ ըստ էության նրան նկատմամբ նույնպես պետք է միջազգային պատժամիջոցներ լինեն, որտեղ տեսանելիորեն որևէ այլ բան նրա վրա այլևս չի ազդում։ Ավելի նույն գազային նոր համաձայնությունները Եվրոմիության հետ, որոնցով նա պիտի կրկնապատկի իր գազի մատակարարումները եւ այլև այլն, սրանք ուղղակի նրան ավելի լկտիանալու եւ ավելի հանդուգն դառնալու եւ ավելի շատ դիմադրելու հիմքեր են տալիս, եւ այս ամենը չի կարող ուղղակի տեղ ունենալ Արցախի հայ բնակության անվտանգության հաշվին։ Օգոստոսի սկզբին, երբ սահմանի լարվածություն առաջացավ, միջադեպեր եղան զինված, այդ օրերին սկսվեց շրջանառվել, որ Մեղրիում ռուսական անցակետեր են դրվել, միջդեռ մենք տեղեկացանք, որ այդ սահմանապազորքերը դրխորհրդային ժամանակներից են տեղ, այդ անցակետերը պարզապես խստացվել են դեռևս պատերազմից հետո։ Ինչի էր պետք հենց այդ օրերին այդ աղմուկը հանել, մանավանդ որ սկսեցին հերթական անգամ վիրտուալ տիրույթում Մեղրին տալ, վերցնել, Զանգեզուրի միջանցք նորից տալ ու վերցնել, ո՞ւմ է դա ձեռնտու այդ տեսակ լարվածությունը։ Ես կարծում եմ, այդ զարգացումները հաջորդեցին Իրանում եռակողմ հանդիպմանը Էրդողան, Պուտին և Խոմենեի, և այն հայտարարություններին, որտեղ Իրանը հասկացրեց, որ դա իր ճանապարհն է, ոչ միջազգային սուվերենության առումով, այլ որպես միջազգային հաղորդակցության ճանապարհ, և հասկացրեց, որ ինքը թույլ չի տա այդ ճանապարհի փակումը։
Սա աննախադեպ հայտարարություն էր, որովհետև նման բաններ, սպառնալիքներ կամ նման խիստ տոնայնությամբ զրույցներ կարող են տեղի ունենալ փակ ֆորմատներում, բայց եթե դա ասվում է հրապարակել, սա նշանակում է, որ ռիսկը բավականին մեծ է և դա ասվում է երկու ղեկավարների երեսին, որոնցից մեկը եռակողմ հայտարարության կնքահայր և գիտի, որ այնտեղ միջանցքային տրամաբանություն Ադրբեջան Նախիջևան հաղորդակցության համար չկա, բայց չի հերքում և չի կանխում դա, և երկրորդը, որը վերբալ իր հայտարարություններում և Շուշիում 2021 թվականի հունիսին ստորագրված համաձայնագրով այդ եզրույթի տակ տեղավորում է որոշակի միջանցքային տրամաբանությամբ հաղորդակցություն Ադրբեջանի հետ։ Սա նշանակում է, Իրանը հենց այնպես պատահական չէ զգուշացնում, որ այդպիսի պայմանավորվածություններ չեն կարող իրականացնել, թե դրանք ուրեմն հակասում են Իրանի ռազմավարական շահերին։ Իսկ սա նշանակում է, որ բայց մի կողմ թողնելով ռիսկի մեծությունը մյուս կողմերի թույլտվությամբ Ադրբեջանի ձեռքերը ազատելու առումով, այնուամենայնիվ ռուսական կողմը ցավագին է ընդունում, երբ որևէ մեկը հասկանում է, որ Կովկասից ինչ-որ մի բան իրեն է պատկանում, ես կարծում եմ, ուղղակի այդ դեմոնստրացիաները ինչ-որ առումով նաև Իրանին հասկանալու համար էին, որ ճանապարհը սա իմ սահմանն է, դեպի Իրանը հենց այդ սահմանը համարել էր Հայաստանի և Իրանի քաղաքական պատմական հազարամյա սահման և ճանապարհ, մի կողմից սա, մյուս կողմից մի գուցե ռուսական կողմը ցանկանում էր ադրբեջանական կողմին ինչ-որ ազդանշաններ տալ, որ տեսեք, մենք այստեղ կանգնած ենք և երկապահը ձեր անտանք երթևեկությունը կապահովի, որտեղ այստեղ բոլոր անցակետերը արդեն գործում են, բայց իրավացի եք, ինքը խորհրդային շրջանի, այսպես ասած, սահմանապահ մերձ ենթակառուցվածքների, որոնք չգիտես ինչու ցցուն դարձվեցին, առավել եւս իմ կամ որևէ մեկի կողմից այլ մեկնաբանություններ տալու նպաստեց այդ ձորքերի տված ուրեմն շատ ոչ ադեկվատ բացատրությունը, որ իրենք այնտեղ, չգիտեմ, տերրորիստների ուրեմն կոնտրաբանդայի եւ այլնի հարցեր են քննարկում, մի բան, որոնք Հայաստանի Հանրապետության ինքնիշխան պետության պետական մարմինների ինքնիշխան լիազորությունների ներկայում են, բայց ոչ ցանրապահ ձորքերի այլ օտար պետության։ Հետևաբար ռուսական կողմի քայլերը այնուամենայնիվ մնում են շատ առեղծվածային, թե ինչու են դա անում, և մեզ մնում են ընդամենը դրանք այս կամ այն կերպ մեկնաբանել, ինչպես օրինակ ի պատասխան Իրանի դիրքորոշման, ի պատասխան Ադրբեջանի աճող պահանջների, և սա գիտեք նոյեմբերի 9-ի հայտարարությունը, այո, ինչ-որ չափով պահում է իրավիճակը, բայց երբ տեսնում ես այդ ֆորմատի պոտենցիալը, շատ ավելի այլ իրավիճակներում էֆեկտիվ լինելու, հասկանում ես, որ այն ուղղակի էֆեկտիվ չի կարող լինել, որովհետև ակնհայտորեն միջնորդ կողմի վարքագիծը հասկանալի չէ, կողմերը և առաջին հերթին Ադրբեջանը ըստ էության հակված են այդ ձեռբերված համաձայնությունները մեկնաբանել հյուրովի և դրանք պարտադրել, և որևէ մեկը նրան չի ասում դա մի արա, և հայկական կողմը, որը ըստ էության այս իրավիճակում բացի խնդրի բարձրաձայնումը, ինչ-որ պահանջի ներկայացումը որևէ այլ բան չի կարող անել, որովհետև ինքը շատ անհասկանալի ֆորմատ է։ Հետևաբար բանակցությունների վերականգնումը միջազգային մանդատի ֆորմատի ներքո, որքան միջազգային կազմակերպությունը թույլ լինեն, այնուամենայնիվ կենսական անհրաժեշտություն է։ Այսօր Ուկրաինայում նախատեսված է Թուրքիայի նախագահի հանդիպումը Ուկրաինայի նախագահ Զելենսկու և ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշի հետ։ Խոսակցություններ կան, որ այնտեղ նա քննարկելու է իր երկրում Ռուսաստանի և Ուկրաինայի նախագահների հանդիպումը խաղաղության օրակարգով։ Ըստ ձեզ ո՞րն է Թուրքիայի իրական նպատակը՝ փորձել խաղաղարարի դեր ստանձնել տարածաշրջանում։ Մի քիչ անհնար է Թուրքիայի դեպքում օգտագործել խաղաղարար տերմինը, բայց մոդերատորություն Թուրքիան ակնհայտորեն փորձում է անել, և դրանով է պայմանավորված, որ նա արևմուտքի վրա
ծախեց իր պրոռուսական դիրքորոշումը, որ ես չեմ կարող սանկցիաներին միանալ, որովհետև տեսեք Զելենսկին այն մյուս կողմից է խնդրում, որ ես միջնորդ եմ, հետևաբար ես որպեսի չեզոք լինեմ, չեմ կարող միանալ այդ սանկցիաներին եւ այլեւ, բայց իրականում իհարկե ծառայությունը Ռուսաստանի մատուցելն էր եւ դրա դիմաց ստանալ այնինչ ցանկանում է։ Մի վերջո հենց Սոչի հանդիպումից հետո էր, որ Թուրքիան ռազմական գործողություն իր, այսպես կոչված ռազմական գործողությունները նախաձեռնեց Իդլիբում, Սիրիայի հյուսիսում մի սահմանի մոտ քրդերին հերթական հարվածը հասցնելու համար, եւ դրա համար նա պետք է Ռուսաստանի համաձայնությունը, որովհետեւ ըստ էության Ռուսաստանը Սիրիայի նկատմամբ ունի էֆեկտիվ վերահսկողություն, եւ առանց Ռուսաստանի համաձայնության նա այնտեղ դժվար թե կարողանա որևէ գործողություն իրականացնել։ Բայց այս իրավիճակում Թուրքիան իհարկե իր քաղաքական գշերն է ավելացնում, որովհետեւ ստեղծել է մի իրավիճակ, որտեղ իր դաշնակիցները ՆԱՏՕ-ի արևմուտքի ատամներ են կրճատացնում իր վրա, որովհետև ինքը հավատարիմ դաշնակից չէ, բայց չեն կարողանում նրան պատժել, որովհետև նա սովորական պետություն չէ, եւ նրա պատժելու գործընթացը կարող է ավելի բարդացնել իրավիճակը, եւ այս տարածաշրջանում, որտեղ Թուրքիան ունի ստրատեգիական կարևոր դիրք, հանգույցի նշանակություն, ճանապարհների հաղորդակցության եւ այլն առումով, առանց որ Ռուսաստանի հետ արևմուտքի բոլոր սահմանները օթային ցամաքային ծովային փակվել են, եւ մյուս կողմից էլ Ռուսաստանն է ստեղության Թուրքիայից կախվածության մեջ հայտնվում, վարվակայությունը դա է, որ ըստ էության ՄԱԿ-ի խնդրանքով առնվազն այս ցորենային ճգնաժամի, ուկրաինական ցորենի ճգնաժամի խնդիրները ըստ էության Թուրքիան լուծումը վերցրեց մասամբ իր վրա, այդտեղ դա նաև ռուսական կողմի ցանկությունն էր, եւ սա երկուսի համար, եւ Ռուսաստանի եւ Թուրքիայի համար հարթակ են, ունենալով արդեն իսկ բավականին վտանգված իմիջ որպես դաշնակից, որպես միջազգային հարաբերությունների սուբյեկտ, միջազգային խաղակամունները պահելու հարցում, այնուամենայնիվ փորձում են նաեւ ստեղծել այդ իմիջը մոդերատորության, որ անվտանգային հարցերում իրենք ինչ-որ խնդիրներ են լուծում գլոբալ, ասենք Ռուսաստանը շատ մտահոգված է, որ Աֆրիկայում հանկարծ ցորենի սով չունենան, եւ Թուրքիան նրան օգնում է, որպեսզի ուկրաինական ավանգիստներից այդ նավերը գնան միջերկրական եւ հասնեն Աֆրիկա, իսկ Թուրքիան էլ իր հերթին ըստ էության առանցքային դերակատարում է ստանում ՄԱԿ-ի մոտ, որ այ տեսեք, ես բոլոր դեպքերում ի տարբերություն մնացածի ունեմ երկու կողմերի միջև ինչ որ կոմունիկացիա ստեղծելու եւ պատերազմը դադարեցնելու հնարավորություն, փորձում են ծախել դա աշխարի վրա։ Շնորհակալություն։ Խնդրեմ։